Եկեղեցու պաշտպանելու համար Սամվել Կարապետյանն է ձերբակալվել բարերարը, այդ ձերբակալությանը ոնց եք նայում։ Ես համաձայն չեմ այդ ձերբակալություններին։ Մարդկանց հետ մարդու հայտարարությունները եղել է ուրիշ առումով։ Բայց տողատատեր են կարդացել էլի։ Ինքը ոչ թե իր ձևով, որ ասում է մեր ձևով, դա բան չի, կառավարություն չեն ուզել փոխել, այլ ուզեցել են լավ լինի էլի, որ թե եկեղեցին իր տեղը լինի։ Կառավարությունը ինձ թվում է եկեղեցին քաղաքականության հետ ոչ մի կապ չունի, այդ ովքեր որ անում են դրանք իրանք են քաշում։ Եկեղեցուն քաշում են բանի մեջ, քաղաքականության մեջ, բայց եկեղեցին ինձ թվում է մինչև մի չի խառնվելու, եկեղեցին իհարկե գերագույն նպատակը, որ էլի մենք լինենք պաշտպանված։ Միշտ պատմությունների ընթացքում եկեղեցին կազմակերպել է երկրի պաշտպանությունը, թե ֆինանսապես, թե զենքով, թե բարոյապես։ Եկեղեցին պաշտպանելու համար մարդուն պետք չի ձերբակալել։ Գիտեք ոնց, բանը այդ ձևի մարդիկ մեր հանրապետությունը հարուստների վրա են, հարուստները սյունն են մեր այդ ձելավոյ մարդիկ մեր երկրի սյունն են։ Ոնց կարա այդ մարդուն գործից գցի։ Նրա շնորհիվ Ռուսաստան մենք ազատման էին գալիս, Մարոյ Յարոսլավ ինքը բան ուներ։ Իսկ Նիկոլի շնորհիվ ինչ ենք անում։ Չգիտեմ, ես Նիկոլի դեմ բան չունեմ, պրոստը գիտեմ որ ուշացած է ինքը։ Ծրագիր չունի։ Սամոյ ես հավատում, բայց Նիկոլին չէ։ Ես չգիտեմ, այդ արդեն իրանց հարցերն է, ես դրան вообще չեմ կարա պատասխանել։ Դրան դեմ եմ, որ Սամվել Կարապետյանը ձերբակալված է, որովհետև նրա արած աշխատանքները, ասենք, մեր լորի շրջանում շատ մեծ է։ Ոնց ասեմ, եթե ինչ-որ քրիստոնեության համար ինչ-որ մեկին կալանավորում են, այդ իմար սխալ։ Ես շատ սխալ եմ վերաբերում դրան, թե պետքա չկալանավորեր, այդ մարդը ինչ արել, որ ընդամենը ասලා, որ եկեղեցի կողքին է։ Այսինքն հիմա կարող է ես ասեմ եկեղեցի կողքին է, մի քանի օր հետո ինձ է ձերբակալել։ Շատ իզուր որ ձերբակալվել է։ Իսկ հա ձերբակալվել։ Մեր էլեկտրական ցանցերը տվեցին Ռուսաստանին, այդ մարդը իր փողով գնաց առավ, եկավ ոչ թանգեցրեց հոսանքը, ոչ ժողովրդի նեղություն տվեց, ոչ մի բան չեն ձերբակալել։ Սամվել Կարապետյանը ինքը շատ ուժեղ ազգասեր տղա է, դրան շատ եմ հարվում, շատ։ Զուտ նրա խաթեր, որ հազարավոր հայեր տղեկ ընդեղ աշխատում ունեն պահամստել, բայց ինքը մեղքել չունի, ինքը դրական adekvat ասենք պատասխանը կգտնի այստեղ, ու ռուսը կզգա, որ հայ ազգը իրան հարգելով ազգը, կառավարությունը չէ, կառավարությունը դե մենք գիտենք խեղկատակ կառավարություն է, շիզոֆրենիկ կառավարություն։ Այսօր մի բան ասում եք, մի բան ասում, ինչ է նշանակում եք գերբը փոխեն, են փոխեն, Թե սովետներից դուժեք տվրա, եկ ասենք սովետների ժամանակը մեր ներողություն մասը սարը նկարած ձեղը մեր գերբի վրա։ Են վաղտ ավելի սուրեն էր էտ ատվիքներ։ Ինքը թուրքական ասենք ծրագրի մեր։ Են որ ինքը կռիվը կայնացրեց Նիկոլը, շատ սխալ կայնացրեց։ 25,000 զորքը դու չես պատկերացրել ինչու։ Ասում ես փրկել, 25,000 զորքը են էլ զենքու զրահով։ Հա, են առաջ օրերը մենք խուճապի մատենք աշխարհում չտեսնված, ասենք առաջ անգամ այդ աթեստները օգտագործեցին, հենց մեր վեր են օգտագործել։ Մինչև մերոնք դավաճաններ են եղել, կլինի այսքանը որ չի կարելի։ Սամվել Կարապետյանը շատ գործեր արի մեր
հայ ժողովրդի երեխաների, քանի նույնիսկ մեր սպիտակը մեր ցույց տամ նոր մանկապարտեզասարք է մարդը իր գումարով ու մարասարք է մեր երեխեքի համարասարք է ճիշտ է մենակ այդ Սամվել Կարապետյանն այնքան բաներ ուներ արած որ ոչ մի բարերար ոչ մի ղեկավար չի արել դա շատ սխալ է այդ մարդը մեր ժողովրդին չի թալանել չի գեղեցի չի խափել ընդհակառակը աշխատել է սփյուռքն ստեղծել է եւ իր ստեղծած մի հայաբաժին հատկացրել է մեր ժողովրդին Նոր շարժում է ձևավորվել Սամվել Կարապետյանի նախաձեռնությամբ։ Լսել եք, ինչ կարծիք ունեք։ Հնարավոր է միանալ ինչ-որ պահի։ Ես չգիտեմ կմիանամ թե չեմ միանա, բայց որպես մարդ Սամվել Կարապետյանին ես սիրում հարգում։ Ճիշտն ասած ճիշտ է արել Սամվել Կարապետյանը, որ նոր շարժում արել, ուղղակի ինքը որ կալանքի տակ է, չգիտեմ։ Դա երկար կտևի թե չէ, կհասնի իր նպատակին թե չէ, դա չգիտեմ, չեմ կարող ասեմ։ Բայց եթե հաջողի կմիանանք։ Ես այտենց բաների չեմ մասնակցում, չեմ մասնակցել, չեմ էլ պատրաստում, բայց ինչով կարող եմ կաջակցեմ։ Այո, կընտրեն Սամվել Կարապետյանը։ Ախի չէ, եթե լավ բան է, միանշանակ, բա ոնց չեմ, կմիանանք անպայման։ Շատ հնարավոր է։